Լատվիան ողջունում է ԱՄՆ նախագահի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացում ձեռք բերված առաջընթացը։ Այս մասին հայտարարել է Լատվիայի արտաքին գործերի նախարար Բայբա Բրաժեն Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակում ադրբեջանական Թրենդի հետ հարցազրույցում։ Նրա խոսքով կողմերի միջև համաձայնությունները նշանակալի առաջընթաց են տասնամյակներ տևած հակամարտության ավարտի ճանապարհին։ Լատվիան լիովին աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, որի շրջանակում մենք տեսնում ենք կողմերի շարունակական կառուցողական ներգրավվածությունը, նշել է նա, հավելելով, որ կարևոր է միջազգային հանրության աջակցությունն այս գործընթացին։ Խաղաղության համաձայնագրի վերջնական ստորագրումը զգալիորեն կնպաստի Հարավային Կովկասի տարածաշրջանի անվտանգությանը, կայունությանը և բարգավաճմանը, միաժամանակ նոր հնարավորություններ բացելով Եվրոպայի հետ ավելի սերտ համագործակցության համար, այդ թվում փոխկապակցվածության ոլորտում, ասել է նախարարը։ ԱՄՆ-ն Օմանի ծոցում կալանել է իրանական բեռնանավ, որը փորձել է ճեղքել ծովային շրջափակումը։ Նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ իրանական նավի անձնակազմն անտեսել է կանգ առնելու նախազգուշացումը, ուստի ամերիկյան ուժերը կրակ են բացել, այնուհետև ուղղաթիռով դեսանտ իջեցրել տախտակամած։ Նավը մեր լիակատար վերահսկողության տակ է, հավելել է Թրամփը։ Իրանի զինված ուժերը նավի վրա հարձակումը որակել են հրադադարի խախտում և զինված ծովահենություն, հայտնելով, որ անօդաչուներով գրոհել են ամերիկյան ռազմանավերի վրա։ Ըստ ծովային երթևեկությանը հետևող հարթակների Տուսկա նավն ապրիլի 12-ին դուրս էր եկել Մալազիայից և արդեն գտնվում էր Իրանի Չաբահարի նավահանգստից 40 ծովային մղոն հեռավորության վրա։ Նավը ներառված է ամերիկյան պատժամիջոցների ցանկում։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահը հայտարարել էր, որ իր ներկայացուցիչներն ապրիլի 20-ին կլինեն Պակիստանում Իրանի հետ նոր բանակցությունների համար։ Նա սպառնացել էր հարվածել իրանական էներգետիկ օբյեկտներին և կամուրջներին, եթե համաձայնություն ձեռք չբերվի։ Իրանական մամուլը վկայակոչելով աղբյուրներ հաղորդել է, որ իրանցի պաշտոնյաներն առայժմ բանակցություններին մասնակցելու ծրագրեր չունեն։ Բացի այդ, ըստ իրանական կողմի, շրջափակման շարունակումը, հրադադարի խախտումը և սպառնալիքները դանդաղեցնում են համաձայնության հասնելու գործընթացը։ Մերձավոր Արևելքում իրադրության շուրջ հեռախոսազրույց են ունեցել Պակիստանի վարչապետը և Իրանի նախագահը։ Շեհբազ Շարիֆը Մասուդ Փեզեշքյանին տեղեկացրել է Սաուդյան Արաբիայի, Կատարի և Թուրքիայի ղեկավարների հետ իր վերջին հանդիպումների մասին։ Փեզեշքյանն էլ նշել է, ԱՄՆ-ի գործողությունների պատճառով Թեհրանում կարծում են, որ Վաշինգտոնը կրկին կդավաճանի դիվանագիտությանը։ Իսկ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին Պակիստանի իր պաշտոնակից Իսհակ Դարի հետ զրույցում նշել է. իրանական նավերի նկատմամբ սպառնալիքները և Վաշինգտոնի անտրամաբանական պահանջները ցույց են տալիս ԱՄՆ-ի անլուրջ վերաբերմունքը իրավիճակի կարգավորման հարցում։ Իսրայելը Լիբանանի հարավից տեղահանված բնակիչներին նախազգուշացրել է չվերադառնալ իրենց տներ և չմոտենալ Լիտանի գետի հատվածին։ Իսրայելական բանակը հայտարարել է, որ Հզբոլլահի ահաբեկչական գործունեության պատճառով հրադադարի ընթացքում շարունակում է մնալ Լիբանանի հարավում գրաված իր դիրքերում։ Ցահալից նաև հայտնել են, որ գիշերը հարվածել են Հզբոլլահի հրթիռային արձակման կայանքի, որը վտանգ էր ներկայացնում զինվորականների և Իսրայելի խաղաղ բնակիչների համար։ Ապրիլի 17-ի կեսգիշերից Իսրայելի և Լիբանանի միջև 10-օրյա հրադադար է հաստատվել, որի ընթացքում քննարկումներ պետք է ընթանան իրավիճակի դիվանագիտական կարգավորման շուրջ։ Նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է Սաուդյան Արաբիայի, Արաբական Միացյալ Էմիրությունների և Կատարի հետ ուկրաինական սպառազինության և անօդաչու թռչող սարքերի արտահանման վերաբերյալ տասնամյա համաձայնագրեր կնքելու մասին։ Նրա խոսքով Մերձավոր Արևելքի և Պարսից ծոցի 11 երկրից արդեն կան համապատասխան հայտեր։ Կիևն աստիճանաբար դիտարկում է նաև Կովկասը։ Նախատեսվում է համատեղ արտադրություն ինչպես Ուկրաինայում, այնպես էլ այլ երկրներում։ Զելենսկին նշել է, որ այս ուղղությամբ աշխատանք է տարվում նաև եվրոպական երկրների հետ։ Միևնույն ժամանակ ռազմական գործողությունները շարունակվում են։ Ռուսական ուժերը 140-ից ավելի անօդաչուներով հարվածել են Ուկրաինային։ Վնասներ են արձանագրվել Կիևի մարզում, Նիկոլաևում, Խարկովում, Կրիվոյ Ռոգում։ Կան տուժածներ։ Ռուսաստանն էլ հայտնել է ուկրաինական 112 ԱԹՍ խոցելու մասին։ Տուապսեի նավահանգստում հրդեհ է բռնկվել, 1 մարդ զոհվել է, 1-ը վիրավորվել։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն ապրիլի 20-ին կքննարկի Ռուսաստանի վերջին հարվածներն Ուկրաինային։ Կիևը նիստ անցկացնելու դիմում էր ներկայացրել ապրիլի 14-ի զանգվածային գրոհից հետո։ Բուլղարիայի նախկին նախագահ Ռումեն Ռադևի կուսակցությունն ըստ նախնական արդյունքների հաղթանակ է տարել խորհրդարանական ընտրություններում, ստանալով ձայների 45%, այսինքն խորհրդարանի 240 մանդատից 132-ը։ Վերջին 5 տարվա ընթացքում բուլղարացիներն արդեն 8-րդ անգամ են խորհրդարանական ընտրությունների մասնակցում։ Ռադևը, որն 9 տարի զբաղեցնում էր երկրի նախագահի պաշտոնը, հունվարին հրաժարական էր տվել, որպեսզի մասնակցի ընտրություններին։ Մի շարք հարցերում նա քննադատում է Եվրամիությանը և կողմ է Ռուսաստանի հետ հարաբերությունների վերականգնմանը։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։